թոշակառու մարդիկ ինչ մեղք ունեն, այն հասարակ ժողովրդը ինչ մեղք ունեն, ինչ է այդ ժողովրդին ամեն քաղաքական դաշտ քաշում տանում, այդ դժուղած, այդ ձևի, այս վերջի ասում եմ, այս դաժան ճակատագրին անցած ժողովրդին խիեք տես բաներ անում, ժամանակ է գալու, սաղն էլ պատասխան են տալու, դե ինչ ասեմ, դե ապրելու ժամանակ չեք կարողացել անեք, գործնելուց հետո ինչից եք խոսում, ինչ բաների մասին եք խոսում, անտեր տիրական ժողովուրդ, անտեր ժողովուրդ, ոչ մեկը չեր էլ նայում, տոյս գլխի ճարը տես, բայց դա կարելի է տենց, տները կորցրած եկել եք ձեր տները, ասում եք ժողովուրդ տները կորցրած գալիս են, նայեք մեկ էլ ստեր չկորցնեք, եկ մեջք մեջքի կանգնած միասին պահենք կամ էլ միասին այդ գործողությունները անենք։